Անուշ, ողջույն։ Բարև ձեզ։ Վերջապես, դուք ինձ լսում եք։ Շնորհակալություն մեզ հետ այս ուղիղ եթերին միանալու համար։ Մենք գիտենք, որ դուք մասնակցել եք Ամերիկահայ համայնքի կազմակերպած վերջին բողոքի գործողություններին։ Խնդրում եմ, ներկայացնեք ձեր գլխավոր ուղերձը, գլխավոր պահանջը։ Բարև ձեզ, կներեք իհարկե, որ չեմ կարող միացնել, շատ հոգնած եմ, այսօր 6-րդ օրն է, մենք 5 օր է քնում ենք Արամշիֆի օֆիսի դիմաց, որ ասեմ քնում ենք, պատկերացեք, չենք քնում, ուղղակի նստում ենք, շատ հոգնած եմ, տեսքս դրամար չմիացա, կներեք ինձ, դե պահանջը ինձ թվում է, բոլորդ էլ գիտեք, բոլորս գիտենք Արամշիֆը Ամերիկայում, նահանգներում ամենա, ուզում ասեմ ուժեղ, հա, կոնգրեսմեններից մեկն է, որ մեր կարծիքով եւ բոլորի կարծիքով ունի հնարավորություն ինչ-որ մի բանով միջամտելու, ինչ-որ մի բանով օգնելու։ Նա մեր համար լավ կոնգրեսմեն է եղել 20 տարի, ես չեմ ժխտի այն փաստը, որ ինքը շատ գործեր արել հայ համայնքի համար, որի համար մենք բոլորս իհարկե շնորհակալ ենք։ Սա ավելի շատ ոչ թե ինչ-որ ընդվզում, կոպիտ բողոքի, սա ուղղակի փորձ էր իր հետ զրուցել եւ ասել, որ գիտեք, ինձ թվում է ժամանակն է, որ ավելի լուրջ քայլերի պետք դիմել, որ այնտեղ իրոք լրությունը, դրությունը շատ լարված է։ Մենք խնդրում ենք իրեն, որ ինքը անձամբ գա Լաչինի կորիդոր եւ անձամբ տեսնի ինչ է կատարվում այդտեղ, արդյոք իրականում Ադրբեջանի կողմի անօրինական փակուղի կա, թե բաց է, թող ինքը անձամբ գա եւ ասի։ Մեր պահանջը դա է։ Եվ նաեւ ուզում ենք, որ ինքը բոլոր մեդիաներով, այստեղ կան international շատ մեծ մեդիա կանալներ, որ ինքը կարող է հրավիրել press conference եւ խոսել այդ մասին, որը որ շատ մեծ, շատ մեծ արտական կբարձրացնի ամբողջ աշխարհով։ Մեր պահանջը դա է, որ առնել ավելի մեծ քայլեր, քան արվել են առ այսօր, քանի որ մենք տեսնում ենք առ այսօր ինչ քայլ արվել է, ոչ մի ինչ որ հատուկ փոփոխություն չի մտել հարցի լուծման մեջ։ Մեր պահանջը դա է։ Անուշ, 6 օր քնում եւ չեք քնում Շիֆի գրասենյակի առաջ։ Որևէ կերպ նրանից կա արձագանք, դուրս գալ, խոսել ձեզ հետ, շփվել գուցե։ Չէ, ես ամենաառաջի օրվանից այնտեղ եմ իմ ընկերների, իմ ընտանիքների, դե իհարկե հերթափոխով քնում ենք։ Ես փորձեցի մնա, որտեղ ջահել երեխաներ շատ կան, իրանք չեն ուզում մենակ թողնել փողոցում, հիմնականում եղել եմ 5 օրվա մեջ կարամ ասեմ 6 ժամ եմ երևի քնել, դրա համար չկարողացա շուտ միանալ ձեզ, կներեք։ Չէ, ինքը երկրորդ օրը իր ասիստենտը դուրս եկավ, նա ստեյթմենթ տվեց, որտեղ գրված էր այն ամենը, ինչ որ արդեն ինքը ես վերջի 20 տարվա մեջ արդեն մեր համար արել է, որ ցանկանում է, որ լավ լինի, որ ինքը մեր կողքին է, մենք շատ շնորհակալ ենք իհարկե այդ ամենի համար, որ արդեն գիտեինք, այսինքն ոչ մի նոր բան, խոսել հեռախոսով ոչ, տեսնել ոչ, իմեյլներ ենք ուղարկել, միայն ասիստենտը ինձ պատասխանել է, մի քանի անգամ տենց խոսել ենք իրար հետ, բայց չէ, կապ չկա։ Տիգրան, միայն երեք, այո, կնե, խոսեք։ Այո, լսում ենք ձեզ, ավարտեք։ Ասեք, Անուշ ջան։ Հա, ուզում եի ասել, որ միայն երեք, չգիտեմ, երևի տեղյակ եք հիմա ամբողջ աշխարհն է խոսում, որ մայրուղի դուրս գալուց հետո կապնվեց եւ ասեց, որ պատրաստ է հանդիպման։ Այսօր պետք է հանդիպենք, բայց կոնկրետ ժամ դեռ չգիտեմ, երբ ենք հանդիպելու, այդպես, դեռ սպասում ենք։ Անուշ, այսպիսի տարբերակը, որ Շիֆը շատ չի ուզում մտնի Արցախի թեմայի մեջ, որովհետև սա ավելի աշխարհակաղակական հարց է եւ կոնկրետ այս հարցում ԱՄՆ-ի դիրքորոշումը ավելի շատ հակված է նրան, որ Արցախը փոխանցվի Ադրբեջանին, որպեսզի այնտեղից դուրս գան ռուս խաղաղապահները, որոնք հետագայում նաև պետք է լքեն Գյումրիի ռազմաբազան։ Արդյոք այս տարբերակն է բացատրում Շիֆի պասիվությունը, որովհետև բոլորս գիտենք, ինչպիսի հակառուսական, այսպես ասենք, հայտարարություններ ինքը արել, հակառուսաստանյան եւ ընդհանրապես համարվում է ռուսացած քաղաքական գործիչ։ Նայեք, կարծիքները շատ են, տարբեր են, բայց ես ուզում եմ նշել, որ
մեր բողոքի ակցիան ոչ թե կոնկրետ, որ ինքը խառնվի այդ հարցին ու քաղաքական լուծում տա, ես ուզում եմ, որ մենք բոլորս ճիշտ հասկանանք, մեր հարցը այստեղ humanitarian օգնություն անցկացնելն է, եւ իրականում ուղակի ճշգրիտ ինֆորմացիա փոխանցել Washington, որ այո, իրականում Ադրբեջանի կողմից է փակված, որտեղ չէ, որ իրանք պնդում են, որ չէ, բաց է ճանապարհը, ժողովուրդ ճանեք է, գնացեք, չգիտեմ, անցեք, չէ, այդպես է ներկայացվում աշխարհին։ Մենք իրեն չենք խնդրում, որ ինքը քաղաքական լուծում տա, մենք չգիտենք ինքը այդ հնարավորությունը ունի անելու, թե չէ։ Գներեք, որ ընդհատում եմ, ես կարծացել եմ, որ Շիֆին պահանջներ կար, որ եթե դու Ուկրաինայի մասով հայտարարություններ ես արել եւ խոսել ես հումանիտար աղետի մասին, զոհերի մասին, բարի եղի, նաեւ այս թեմային լավարձի։ Այո, որտեվ եթե դուք կոպիտ ասած բոմբերի տակ կարողացել եք հասնել Ուկրաինա, ես թվում է Հայաստան, Արցախ կարելի է հասնել, իրոք կարելի է գնալ եւ ուղղակի տեսնել ինչ իրավիճակ է այնտեղ։ Եվ ասել Վաշինգտոնում, որ հետեւյալն է, ահա։ Եվ ես ձեզ խնդրելու եմ, որ հենց այդտեղից ներկայացնեք, թե ովքեր են մասնակցում այս բողոքի պահանջի գործողություններին, համայնքային ինչ կազմակերպություններ, ինչ կառույցներ, ովքեր են կազմակերպում ու մասնակցում այս ակցիաներին։ Կոնկրետ կառույցներ, ինչ որ այսպես ամպագորգոր բաներ չեմ կարող ասել, որովհետև բոլորս էլ հայ ենք էստեղ, ով հայեր ենք, այսպես ասած, ակտիվ հայեր ենք community-ի մեջ էստեղ, ով մասնակցում ենք, հատուկ ինչ-որ օրգանիզացիա չկա, որ էս ամեն ինչը կազմակերպել է, ես շատ շատերին եմ ճանաչում, որ տարբեր օրգանիզացիաներից են, ես կասեմ, որ շատ-շատ տարբեր օրգանիզացիաներից ներկայացուցիչներ կան, բայց ինչ-որ հատուկ օրգանիզացիա, որ կառուցել է սա, դա բավականին այդպես չի։ Մենք ամեն օր 500 միջև մարդ ենք ունենում, որ գալիս են, հավաքվում են, նստում են մեր հետ, քնում են մեր հետ փողոցը, այս համայն հայության հարց է դարձել արդեն, ինքը շատ օրգանիկ ստացվեց այս շարժումը։ Անուշ, սա այս բողոքի գործողությունները այն ամենն է, ինչ շարունակելու եք անել, թե սպասենք ինչ-որ ավելի մեծ, ավելի աղմկոտ ակցիաներ, ինչպիսին օրինակ Մայրուղին փակելներ։ Դե անկեղծ կասեմ, երեք մենք շատ խաղաղ հանդիպում ունեցանք մենք մեր community-ով, որտեղ արդեն ունենք կոնկրետ ինչ-որ մի պատասխան, որ այսօր պետք է հանդիպենք։ Մենք խոս տվեցինք, որ ոչ մի ընդվզում, ոչ մի բան, մենք կսպասենք այսօրվա հանդիպմանը, հիմա տեսնենք, այսօր խոսենք, հասկանանք ինչ է ասում, ինչ են, չգիտեմ, եթե պահանջները ինքը չարեց են, ինչ որ մենք ուզում ենք, դե բնականում ենք շատ բաներ ենք ուզում, բայց տեսնենք ինք ինչով կարող է օգնել։ Ըստ այդ էլ այո, քայլեր նորից կձեռնարկվեն, որովհետև այսպես չի կարելի թողել ուղղակի, ու ինձ թվում է միայն Լոս Անջելեսի հայերը չէ, որ պետք է խառնվեն, ամբողջ հայությունը, համայն հայությունն ամբողջ աշխարհում պետք է արդեն ոտքի կանգնի և պահանջներ ներկայացնի աշխարհից։ Մաս ամենակարմ շիֆով չի։ Շնորհակալություն Անուշ զրույցի համար և ձեր բողոքի գործողության, ձեր քայլերի համար։